չեք զգացի քաղաքականությունը ամեն ինչ փչացնում է։ Փչացնում է մարդկանց, փչացնում է երևույթները։ Օրինակ մարդիկ, տեսնում ես նորմալ կարգին տղա է, ասենք հետ ընկերություն ես անում, հենց որ քաղաքականությունը ամտնում, մի անգամ այդ մեռելի կասումը հակնում է, գալստուկով բաման տես պլաստմասի դեմքով, արդեն դից մի տեսակ չես կարող ու հետ նորմալ խոսես, նստես մի բաժակ բան խմեք չէ, ինք արդեն քաղաքական գործի չէ, վերջ։ Դարձել անկախ չի, ոնց որ այն տուֆտա աղջիկները էին լինում է, ասենք դասարանի աղջիկն է, նու նորմալ հետ ընկերություն ես անում, բաման, բայց հետ փսակվում արդեն հետ չի բարևում, վերջ։ Ամուտա։ Փչացման նաև երևույթները։ Ունենք շատ ու շատ խոսքեր կա, չէ՞, ասենք բարգավաճ։ Հիմա որ բարգավաճ ասում ես, միանգամից հիշում ես, միանգամից այդ բաները ասում, հիշում ես լորդերին, լորդուհիներին եւ բաներին, չգիտեմ, այդ շեյխուիներին, որոնք որ նստած են սպիտակ նիվեկի մեջ, կամ թեկուս հանրապետական, մեծ հանրապետական, միանգամից հիշում ես այն դժնդակ մտահոգներին, կամ ելք, մետրոյով նստած ես, քեզ համար բարձանում ես, գրած է ելք, ու մի անգամ հիշում ես կառավարության նիստերը ու Փաշինյանի անմիջական տիծաղը ու Բուլատի ատամը 32-րդ, չէ, հասկանում ես, որ բոլորս ելք ունենք, ելք ունենք, ելք ունենք, ելք ունենք, դե պարզա, որ դու զգալը վտանգավոր ես։